Ընդ որում արգել գործընկերներ, երբեմն մենք ընդհանրապես մեծ պատկերը եւ մեծ նկարը չենք նկատում, բայց նաեւ զուգահեռ տարբեր խնդիրների համադրմամբ ստեղծվում են լուրջ խնդիրներ հանրապետությունում, այդ թվում ժողովրդագրության ոլորտում։ Այս վերջերս ես մի տեղեկանք էի կարդում, որը չեմ հիշում, մեր որ գերատեսչություններ ուղարկել ինձ։ Հիմա ի տեսեք, մի կողմից մենք ունենք երկրում սելեկտիվ աբորտների խնդիր, այսինքն մարդիկ ուզում են կամ ինչ-որ մի մասը մարդկանց նախընտրում է ունենալ տղաներ, տղա երեխաներ, եւ այսինքն սելեկտիվ աբորտների հիմնական զոհը աղջիկ երեխաներն են։ Մյուս կողմից ասցի, այդ երեխան տղա երեխաներին հետագայում այլ խնդիրների բանակում ծառայելու եւ այն հետ կապված խնդիրների հետ առնչություն, բայց ես վերջերս ընդամենը օրեր առաջ ես մի տեղեկանք էի կարդում, որտեղ արված էր հետեւյալ արձանագրումը, որ սելեկտիվ աբորտների հետևանքով առաջիկա տարիներին աղջիկների թվականակի հետ կապված խնդիր կա, որ մեր վերարտադրողական պոտենցիալի վրա էական նեգատիվ ազդեցություն է կամ արդեն ունեցել կամ առաջիկայում ունենում է։ Այսինքն ես ուզում եմ, որ մենք այս խնդիրների լրջությունը եւ խորությունը գիտակցենք եւ հասկանանք, որ այս հարցերը, որ քննարկում ենք, ես ինչին արձագանքեցի, երբ որ դուք խոսում եք հանրության հետ այս խոսակցությունը ունենալու մասին, այո, այդ խոսակցությունը պետք է ունենալ, բայց այդ խոսակցությունն էլ շատ կարևոր է, որ ինքը լսվող խոսակցություն լինի, որովհետև էլ եմ ասում, շատ դեպքերում մենք այդ խոսակցություն ասելով նկատի ենք ունենում բյուջետային տողեր, նայում ենք, դե գումարը ծախսվել է, ասում ենք, հա, դե ուրեմն խոսակցությունը տեղի է ունեցել։ Գումարը ծախսվելը եւ խոսակցությունը տեղի ունենալը նույն բանը չեն բացարձակապես, եւ դա շատ կարևոր խնդիր է, որովհետեւ այն ինչ որ ես ասում եմ, դա կառավարության խնդիրը չի միայն, դա կառավարության օրակարգի հարց է, բայց դա Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի քաղաքացու օրակարգի հարց է, որովհետև յուրաքանչյուր քաղաքացու այսօրվա, վաղվա եւ ապագայի վրա ազդող գործոն է, որը մենք պետք է իմանանք, պետք է հաշվի առնենք, պետք է խոսենք ի վերջո։ Հասկանում եք այն մոտեցումը, որ եկեք լավ չխոսենք այս թեմայի մասին, չխոսենք այն թեմայի մասին, չխոսենք այն թեմայի, չխոսալու քաղաքականությունը մանավանդ ժողովրդավարության պայմաններում ինքը չի կարող ուղղակի գործել։ Ընդհանրապես չի կարող գործել, բայց ժողովրդավարության պայմաններում առավել եւս չի կարող գործել։ Այլ բան, որ երբ որ մենք բացում ենք խոսելու անհրաժեշտության մասին եւ խոսելու, այսպես ասած, առիթներ ենք փնտրում եւ ստեղծում, հետո մի քիչ պահի պարզվում է, որ մենք խոսել չգիտենք։ Հասկանում եք, որ հետո սկսեցինք դպրոց կառուցել, տեսանք դպրոց կառուցել չգիտենք, սկսեցինք ինչ որ բաներ կառուցել, ինչ որ բաներ անել, տեսանք էտել չգիտենք, էտել չգիտենք, հեսա կպարզի, որ մենք խոսել էլ չգիտենք։ Որտեւ հենց սկսում ենք խոսել 15-րդ դրոպեից, աթոռները առնում ենք ու հագցնում իրար գլխի։ Ու սա շատ լուրջ խնդրեմա։ Սա շատ լուրջ խնդրեմա։ Մենք մեր խնդրումների խորությունը չենք գիտակցում, չենք էլ գիտակցել երբեք։ Եվ պետքա մենք վերադառնանք բովանդակություններին, պետքա վերադառնանք խոսելու կուլտուրային։ Պետքա վերադառնանք հարց քննարկել, ոչ թե վերադառնանք, այլ պետքա խոսենք այս մասին։ Լավ, մենք կարողանում ենք հարց քննարկել, թե ի վիճակի չենք որևէ հարց քննարկել։ Բայց իմ մտածումն էնա, որ մենք պետքա գնանք, պետքա շարժվենք առաջ։ Հակառակ դեպքում ընդհանրապես հասկանալի չի ինչ ալնելու։ Եվ ես ցանկացա պարզապես ձեր ուշադրությունը հրավիրել, որովհետև խոսելն էլ պետքա հստակ ռազմավարություն ունենա, մանավանդ մենք քննարկում ենք ռազմավարական կոմունիկացիաների հարցերը, եւ այդ առումով պետք է հետեւական լինել, աշխատենք եւ իմանանք, որ տենց չէ, էլի որ միանգամից կսկսենք խոսել եւ ամեն ինչ կստացվի։ Սկզբից չի ստացվի ակնհայտորեն։ Ունեք բան ասել։ Շատ բան ասեմ, դուք նշեցիք